Ստինեմ Արդիրոսյան, Սուրբաց, սկսեմ Ռոբերտ Աբաջյանի հնչեցրած զորեղ խոսքից, «Էս օխանձնողի տիրումերը, որը հասցրել է մեզ էս աստիճանը»։ Եթե հայոց մայր է, որդեգորույս մայր է, Վրեժը լծում է Գերագույն հրամանատարից, ով իրեն ինքնահռչակել է և հայատյաց լինելով մեզ հասցրել է ոչինչ։ Ստացվում է 90-ականների կրված մեր հզոր, մեր հայրենասեր տղաները հանուն ոչինչ են զոհվել։ Ժամանակը կգա, քանի որ շատ-շատ էլ է գնում, արագահոս է։ Ոնց էլ չլինի, մի օր վստահ եմ, որ հայոց մայրերը կհավաքվեն, ոչ թե մայր իշխանություն, այլ մայր Հայաստանն է դրա կարիքը արդեն զգում, և հայոց մայրերին, որդեգորույս մայրերին կոչս եմ անում, հավաքվեք, թեկուզ մենք կանանցով փորձենք այս հարցի լուծումը ինչքանով որ կարող ենք, և վստահ եմ, որ կարող ենք մի բանի հասնել, այնպես լինի, որպեսզի մեր ով լինելը, հայ լինելը, մաքուր հայի արյունը փորձենք պահպանել և շարունակել։ Եթե վերցնեմ, վարչապետ Կոչեցյան, Սյունիքը ապացուցեց իր վերջին թիմ ընտրություններով, որ երկու գյուղ կոնկրետ կապանում, զրո ձայն է քաղաքել, զրո ձայն, ոչնչություն, զրո ձայն է հավաքել, դու քեզ հրճակում ես Սյունիքի կողմից ընտրված վարչապետ, որ անընդհատ ձախողվում ես, և արդեն Արուշ Արուշանյանի նաև հաղթանակը, որը կհաջորդի գալացող հաղթանակների։ Հետևաբար գնալով, ուշքի եկեք, զարթնեք, եթե քնածեք, թե պետք է այս պայքարի միջև ընդհանրապես քնել հնարավոր չէ, ոնց եք դուք դեր գրուխներ դնում բարձին ու քնում։ Թե մենք այսքան քչով պետք է հավաքվենք, ասեք հենա մի քանի հոգի դուրս են գալիս, կգնան իրանք հարցի լուծում կտան։ Ոչ ոստիկանությունը, արդեն ոչ չգիտեմ, նաև ռազմական գործողությունները խիստ կասկածում են, որ կարող են հարցի լուծում տալ, բայց եթե հայոց մայրերով, կանանցով, որդեգորույս հատկապես մայրերով հավաքվեք, հերիք ասեք, ստրես ենք տանում, սա հասկացած, էլի մեր ստրեսը կշարունակենք, փորձենք ստրեսից դուրս գանք։ Ստրեսի միական լավ դրական լուծումը Վրեժի լուծումն է։ Հասնում եք Վրեժը, լուծում եք, և արդեն ամեն բան կամաց-կամաց իր քայլերով, իր կանոնակարգը նաև մտցնելով նորմալ երկիր կունենանք։ Դարերի վեր հայը միայն տառապում է, լացում է, պայքարում է, պայքարը միշտ է լինելու, մեր հետ է լինելու, բայց այնպես արեք, որ կարողանանք սրանը ապացուցել, որ ինքը ոչնչություն է եղել, ոչնչություն էլ մնալու է, ոչնչություն ձևով էլ սատկելու է։